Բոլոր իշխանությունների օրոք են օրոք է փորձարվել կարգավորել բարեփոխել դատաիրավական համակարգը, ռազմավարությունները, ռեֆորմներ։ Ամեն դեպքում այսօր այս թեմայով խոսում ենք, կարծես թե առաջին անգամ նույնիսկ նույն կետից։ Ինչու Հայաստանում այդպես էլ չի ստացվում բարեփոխել դատաիրավական ոլորտը։ Լավ, ձեզ շնորհակալություն։ Չի էլ ստացվելու մի պարագայում, որովհետև բոլոր ժամանակներում, եթե իշխանությունը փորձում է իշխանությունը պահել ոչ թե արդյունավետ աշխատանքով, այլ ուղղակի իշխանություն մնալով դատաիրավական համակարգի օժանդակությամբ, ուրեմն բնականաբար այդ համակարգը, ընդհանրապես իրավապահ և դատական համակարգը չի կարող լինել անկախ, սա միանշանակ է և ինստիտուցիոնալ առումով և գործառույթային առումով։ Այսինքն այսօր և անկախության տարիներից սկսած Հայաստանում իշխանության ամրապնդման կարևորագույն գրավականներից մեկը եղել է հենց իրավապահ համակարգը, որի միջոցով բնականաբար եղել են և քաղաքական ճնշումներ, և այսօր գործընթացները շարունակվում են, և բնականաբար սա ինքնին նշանակում է, որ հույս դնել տարբեր ուրեմն ժամանակներում առանձին դրվագների վրա բարձրաձայնելով, իհարկե բարձրաձայնելը կարևոր է, բայց դրանից որևէ երևույթ չի փոխվում, որովհետև եթե նկատում եք, այնքան է խեղվել արդարության և արդարադատության հետ կապված պատկերացումները, որ առավելապես կենտրոնանում ենք ոչ թե բովանդակության, այլ ձևի վրա, հա, օրինակ հանրահայտ ձայնագրությունը կոնկրետ կապված երկրի ղեկավար կազմի մասնակցությամբ, մենք առավելապես կենտրոնացվեցինք նրա վրա, թե ով է ձայնագրել և ոչ թե բովանդակության։ Եվ բնականաբար ձայնագրում են նրանք, ովքեր ունեն տեխնիկական հնարավորություններ, ունեն ինչ-որ գաղտնիք չկա էլի, բայց բովանդակային առումով բնականաբար անարդյունավետ և երկակի ստանդարտներով վերաբերմունքը նման երևույթների բերելու է նորից նույն կրկնողությունների, այնպես որ որևէ, այսպես ասած, պետք չի անակնկալի գալ նման։ Ես ներողություն եմ խնդրում, բայց այստեղ կարծես թե երկակի ստանդարտ չկա, կամ մեկ ստանդարտ, որ երկու կողմն էլ հավասարազոր, այս չգիտեմ այդ բառը ինչպես օգտագործել, հավասարազոր անհանդուրժելի էին, լավ, այդպես ասենք։ Ես երկակի ստանդարտի մասին խոսում եմ հասարակության վերաբերմունքի տեսանկյունից, հասարակության բոլոր շերտերի տեսանկյունից, այսինքն չի կարելի մի դրվագով նույն երևույթին գնահատական տալ մի կերպ, մեկ այլ դրվագով երևույթին գնահատական չտալ կամ գնահատական տալ ավելի մեղմ, այսպես տարբերակով կամ ձևաչափով։ Սա բերում է իհարկե հասարակության մեջ խզվածքների, սոցիալական արդարության, ընդհանրապես արդարադատության վերաբերյալ ոչ համարժեք և ոչ համադրելի պատկերացումների, սա ի նկատի ունեմ ես։ Եվ հասարակության մոտ բնականաբար հարցեր են առաջանում, թե ինչու այս պարագայում արձագանքը պետք է լինի այսպես, և մյուս պարագաներում ընդհանրապես արձագանք չլինի կամ արձագանքը լինի ոչ ադեկվատ ամենայն դեպս։ Խոսքը սրա մասին է, և ես ամենայն դեպս իմ կարծիքով ասում եմ, որով է կերպ անակնկալի չեմ եկել, և անկեղծ ասած պարտադիր չի, որ դու ինչ-որ ձայնագրություն ասես, որ պատկերացնես, թե ինչը։ Հակառակը, ես գիտեք, եթե խոսքը վերաբերում է վերջին ձայնագրությանը, ես կնշեմ, որ ձայնագրության մասնակիցը ուղղակի բարձրաձայնում է, որ երկրի վիճակը այսպիսին է, և ես խորհուրդ եմ տալիս, որ կատարեք ես ինչ գործողություններ ես տեղ, ինչ-որ այսպես ասեմ, հա, պարսավելի արարքը շատ ավելի վերաբերում է արդարադատության միջամտությանը, քան ավելի շատ տղամարդավարի պահվածքի։ Շնորհակալ